Հա մի հատ բան եմ ուզում ասեմ, որը շատ կարևոր է։ Ընդհանրապես այդ դեմոնիզացիան, որ արվում է վճարված հարկերի վերաբերյալ, ասենք այս ճանապարհը ո՞նց է սարքվել ժողովուրդ։ Պատկերացնում եք ո՞նց է սարքվել այս ճանապարհը։ Այս ճանապարհը սարքվել է հետևյալ կերպ։ Այս ի՞նչ է խանութ, հա։ Հա, կոֆե թե։ Ստեղից թե ենք վերցրել։ ՀԴՄ վերցրել ենք։ Այդ ՀԴՄ-ից ինչ որ մի տոկոս մտել է պետական բյուջե։ Աշխատանք ենք արել, աշխատել ենք, եկամտային հարկ ենք վճարել, մտել է պետական բյուջե։ Էլ ինչ կա։ Վերջը ձեր առևտրի, սպասարկման գնացել ենք միտեղ հաց ենք կերել, վճարել ենք, եթե ՀԴՄ ենք խփել, մտել է պետական բյուջե։ Եկել հավաքվել է պետական բյուջե եւ եկել ենք սարքել ենք։ Հիմա ասում են 17 թիվ 2025 թվի պետական բյուջե եկամուտները 135%-ով ավել է եղել, արդեն կա, քան 2017 թվին։ Պատկերացրիք, մի հատ 2017 թվի բյուջեի չափ բյուջե պլյուս 35%։ Դրա համար 600 միլիոն դրամ տվել ենք, մենք չենք տվել, դուք եք տվել։ Հիմա բանում աշտարակում բանի մի խանութ կա, ասում եմ կարակ հա, ենթադրենք կարող եք ինչ որ ձևերով հարկը չվճարել։ Շրջանառության հարկով աշխատող եք։ Ասում եմ բայց հիմա հարցրի, ասցի ձեր ծնողները թոշակառու են, ասցին հա։ Ասցի բայց ձեր եթե հարկերը պահեք, ավելի քիչ, շատ ավելի քիչ եք ստանալու, քան հարկ վճարելով ստանում եք, որովհետև ձեր ծնողը թոշակ է ստանում, ավելանում է թոշակը, հետ վճարը ավելանում է, հիմա էլ ունի առողջության ապահովագրություն։ Հիմա դուք կարաք չմտածեք, որ Աստված չանի, եթե 4 միլիոն, 3 միլիոն դրամանոց վիրահատության կարիք ունենա, իհարկե էլի եմ ասում, անսահմանափակ չի, կան բաներ, որ չի փակում առողջության ապահովագրություն։ Չեք մտածելու, բա դա հաշիվ չի, եւ հետեւաբար դրա համար ամոթ չի, որ ասել ՀԴՄ-ն տուր։ Չնայած մեր վաճառողները պարտավոր են տալ, խնդրում եմ, որ տան, շնորհակալ ենք նրան, ու այս դեմոնիզացիան, ես բան եմ անում, մեր պատմության գրքերը, որ նայում ենք, այդ տենց հարկերի մասին տենց խոսում էին նաև մեր պատմության գրքերում, հարկերի մասին տենց գրածա Օսմանյան կայսրությունում, այդ նույն դեմոնիզացիան բերվում աստեղ։ Նրանք, ովքեր խոսում են հարկերի դեմ, խոսում են պետության դեմ։ Շատ պարզ, շատ կոնկրետ։ Ասում են, որ թող ցեխի մեջ լինի, թող երեխեքը մանկապարտեզ չունենան, դպրոց չունենան, բանի ուրիշ երկրների բանակներից դուրս գրած զենքեր ունենանք մեզ եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց հա թեմա է, որ դեռ խոսենք։ Իսկ հարկային կարգավորումները դրանք ուրիշ բան են։ Եվ մենք այսօր Հայաստանում հարկերը ցածր են։